Հայություն բարմներ, այս վիդեոն ճիշտնարսեմ, ես դաժը չէի ուզում անեի, բայց ժորջ ջան, ոնց չանեմ, որա շատ հետաքրքիր այդ ուժեղ դու մասին վիդեոներ անել, համ ինձ էլ, համ ձեզ էլ, թե իմանանք թե ովա, և այսօր դուք եթե տեսել եք այս ստրիմը, ինձ թվում է կիմանաք թե ինչու հետ եմ, անամալ բաներ է կատարվել իմ BMW ավտոյի հետ, հետո էլ մեզ, լավ, եթե երկրորդ վիդեո եմ կիմանաք թե ինչ այլ հետը, ես կպատմեմ ձեզ մի հատ աննորմալ պատմության մասին, ցույց կտամ կադրեր ստրիմից, մի քիչ կմեկնաբանեմ և սյոտկի կմտածեք թե ով կարելին այդ ուժեղ տղեն, ես ոնց ջոգա դա հաստատ ռազմիկը չի, շատ է մտածում որ այդ ուժեղ տղեն ռազմիկն էր, ես էլ այդպես մտածում որովհետև ռազմիկն էլ այդպես խոսում, ու յուտյուբեր ռազմիկ էլի, բայց ես անգամ ես ռազմիկի հետ էի ստրիմում և սյո ռավնո այդ անամալ բաները կատարվել է, չգիտեմ ժոր, ես սա ցույց կտամ, բարիտում անպայման, լայքե դրեք, մենք թրանք։ Եվ նայեք այս վիդեոն մինչև վերջ, որտեղ վերջում ես ցույց եմ տալիս ձեզ լայվ հակ մորդերի համար։ Վաբշե ստրիմը սկսվավ շատ սովորական, ես մենակ էի բանման տեղ ուղակի քելում էի, տեսա ռազմիկին, ու ռազմիկոս Գաբրիելը, հենց Յանիկով տղայնյակ մի հատ գնում է, արա տեսա ռազմիկ ունդայինը, դիսկորով զանգեցի տուդա սյուդա բան ժողջան և որոշեցինք ռազմիկի հետ երկուսով ստրիմ անենք, երկուսով ժողջան խաղի մեջ էինք ռազմիկի հետ և որոշեցինք պրանք անենք ժողջան, պրոստը պրանքի թույն վիդեո, որտեվ շուտվանից մենք պրանք չենք արի, դուք վայտե կարծել եք այդ պրանքերին, ուզում ենք պրանք անենք, բանման մտացում ենք և լինում է այ սենց բան, հիմա նայեք ժողջան ֆրագմենտ իս ստրիմ ասենց ասաց։ Համաձայնես ձև տան գիանիմ թե մենք գանգստերներ ենք, բայց ես անգամ բալս։ Չոգում ես։ Արա դի չէ, դի այդի բանը, անձիպենի երբ է այլ։ Բայլ ինչ կարաս դե անես։ Այդ դեմ է անենք, հետի թույն իդի այդ վիդյոյի։ Ու եկրոշտ վիդյոն է կակ պայիզոտ կմտացենք տենց ուրիշ բան։ Դու արխային, մենք կմտացուք, ես ինչա, ես ինչա, ես ինչա, արա, արա չիտերը, ա, տե, դու սպասեք լեսի ասատ վիդյո կնքնի ժող, տեսաք ինչ կատարվավ, ես պրոստ ավտո նստա, ավտոն ինկյան թրավ, ավտոն ինկյան թրավ, ու իմա ես կրշում եմ, ռիպազա ես հավակեմ, էդի որն է, որ ավտոն թռնում է, ա, վլոլ, արա, սպասեք, ոնց բա դուսել եմ, չիտեր, ա, ես եմ չիտերը, թե այդ մարդով որ եսի արեց, սպասեք, վերտալուտ գտա կակրաս, սի բացա, թե չէ, բաց վերտալուտ գտա, արա, նատուրի ժողջան, եթե առաջ ուժեք տեղ պրոստը, հենց Իրանիկով, Վիրասկինով, բանով, այդյով գալիս էր մոտս, հիմա վաբշե մարդ չկա, սպեկտատրով այդ է անում, ադմինի պես, են որ ես իրան չեմ տենում, ինքը ինձ տենում է, ես իրան չեմ տենում, և ինքը սենց բան է թույլ տալիս, չէ, կա վերայտնես, որ այսի ինքը չի, կարա ուրիշ մի հատ էլ չի տերկա կամ ադմինիստրատոր, բայց լպրոստը մտածեք էլի, ռուսական սերվերում, ով է հայ ադմինիստրատոր, որ կա տենց բան անի, եթե ես գիտեմ, որ հայ ադմինիստրատոր այս սերվերում հաստատ չկա, հենց այս երրորդ սերվերում, ես ուղղակի չգիտեմ ժողջան, ով այդ մարդը կարա լինի, ամենահետաքրքիրը, մի քիչ անց մի 10 րոպե, լինում է այս հենց բան, նույնց մա կրայեցիք, թե չէ ինչ է լնում, տիան է ռազմիկը, դե ոնց տեսակ ես հետ դանց հետ որ բան էգա, ծելեպորտ էգա, բայց կա ծելեպորտ էգա և այրապորտից կերժամ ելնում է հիմա էլի հասա ռազմիկին և լինում է սենց բան, ես է բան եմ ուտում պեջինի, բարյան խորժակ, մեսի, է պեջինի եմ ուտում այլի, արա նատուր ես արդը մտացմ ինչ պեջինի է ուտում, որ սենց բան էգավ, ով է ես սկին եմ մանգալի, արա նատուրի, դու չտեսա հետի, գրենքը լստը, ես ով այսի, այնչ պասան է, աղջիկա, արա կարողը սրանք են անում, ով այսի ուժեղ տղեն, ահա, ուր այի ուժեղ տղավ այլ, դու չի գիտեմ ուր ամեկը մի ծելեպորտ անում, արա, ավտոն գողցա ան, ես ով են սրանք արա տվետան, դու ուսում վիտյոն է, ով աստեք ծելեպորտանում ովա գժվի արա, էտը վի բույլի արձնեք, էտը վի բույլի, ով այդ է արե, արա իվան անոցի վրեն, եկրոր տանկամ արան, ուր ուներ արա, չիտ, դո հա, եսի դաժը տեպե չի, ճոգում, ես դաժը տեպե չի, պրոստ է հեկո անգամ ստրիմով կարասնա ես, ես նստում եմ իմ ավտոն գալիս եմ հիվանդանցի, կող կրիշը մարդ չկա, հենց իմա կրիշում եմ, ոնց տեկ, ա, ես կրիշն ես, արա, ես այս հարցերը կլուծեմ, ով այդ չիտեր, արա, իմա ինչ եկնեմ ծբխվեմ, արա եկել եմ խոսամ, տ
10. Այո, ելա, ելա, ելա։ Իրանք չեն, իրանք չեն, իրանք ադմինիստրատորսկի չեն։ Իրանք չի դեն, չէ, իրանք հիվանդանոցին տիպը ելել են դեք բանկա, դուրկա։ Իրանք խաբար չեն։ Եա առաջ անգամ դեք вообще մարդ չի կարող շտոպ տիպանի մալ, ինստումա։ Սումարոդնե։ Շտոպ տիպանի մալ, դա ինստումա միած սպեկտատորը կամ ուժեղ տենա կամ ուժ ադմինիստրատոր, չեմ ովա, չեմ ովա, կամ ուժ չիտեր։ Բայց եթե արդենից դուրս չի գալիս նույն տեղը նույն բայց փաստը մնում է փաստ երկրորդ անգամ այդի արդեն կրկում ուրեմն եթե մեկը անում ես հիմա արդեն հիվանդանոցի վարն եմ ընկավար բայց ավտոն չունեմ էլ ավտոն դղելինի այնա տենում եք սպասի դու ավտո սարկի կայլի հետ աշտանք Սայնց հետո անցավ բուկվալն է 5 րոպե, մենք արդեն ռազմիկեցքին փոխինք բան, արդեն ուզում էինք պրանք անենք, ոնց էս մենք պլանավորել էինք սկզբում վիդեոյի, հեյ, ու հետերի, մենք եկանք էս ալջշտ է կայվանդանոցի մոտ, և տեսա էլի BMW-ն դրած, դե գուշակեք ինչ արեցի, իհարկե ես նստա այդ BMW-ն, ու կյանքի ինձ հեշ բանի ջո, չի սովորցնում, էլի նստա այդ BMW-ն, և նայիք թե ինչ եղավ, արա պրոստը գժություն. Արի BMW գտա, աչքիսին BMW-ն էի չիջացել։ Դզեց, ին BMW-ն իջացել նո՞վ այդ քելացի մարդը։ Հիմա նայ, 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 ես չեմ խելագարվել, ես չեմ խելագարվել, ես հողու հետի նկարեցի, ես հետի նկարեցի, երորդ անգամ, այո, ոյ, դա նորմալ է, ով, քեզ պրանք են ժոսկի անում, այդ ո՞նց արա տենց Երորդ անգամ, արա ինձ թվա գիտես ինչ այդ մարդը որ ինձ տանում աստեղ դրել է այդ BMW, որ էլի BMW նստեմ, ու էլի է տիանի։ Օ՜, տելեպորտեղա կրիշ չկաս դուստը։ Կրիշնես։ Չէ, տիանես, տիանես, չէ, չէ, դու ավելի վեր ես, վարիջ, ստեմ, չմերես, արի ավտոյի վրա թրի, ավտոյի վրա թրի։ Արա ավտոյի չեմ տեղը։ Վերտոլտի մոտ տարի։ Դու կորչես, տիան, վարնայի։ Արա չկաս։ Ա, ես արես ուրս մտա։ Տիան։ Ֆորսաժ 10-ը ինչա։ Ավտե վան։ Արա չեմ կամ դուրը բացնա սա։ Չիտե, չիտերը դուք եք, ես չիտեր չեմ։ Չիտերը, օ, այն մարդն է, որ էսի անումը։ Լրջով, հո, դու չիտերըս։ Սա հա մտածում են թե ուժեղ դեն էս է մտածել, բայց էսի խո ես չի կարա մտածել, ժո ջան։ Տենում եք, որ ինքը կա, չիտերը կա, ես չի գիտեմ ով այդ տղեն, բայց ինքը կա։ Օբշն, չիտերը թարգի։ Առաջ նորմալ մարդ նման խաղա։ Առաջ, առաջ գոնե տուն տենում է, հիմա չկա ինքը, պրոստը օտից անում սա սպեկտայտով։ Հիմա ոնց դիցել ենք, լի մյատ ասա, teleportation։ Դա հայես կա նաև երկրորդ մասը այս վիդեոյի, այսօր այս կանը շատ վիդեոն երկար չստացվի, երկու մասի եմ կիսելու այս վիդեոն, և երկրորդ մասում ավելի հետաքրքիր է ստացվել, բոցա պրոստը եղել, դուք չեք պատկերացնում թե այդ BMW-ն ինչ արել։ Անպայման լայք դրեք, բաժանեք ոչ չբացնակ և խաղացեք Murder RP-ն իմ հետ, չմնաք պրոմոկոդ #hovoy մասին, գրեք /mm, սխմեք պրոմոկոդ, գրեք hovo, այս Murder երրորդ սերվերում և ստացեք 100,000 դոլար ձեր հաշվի համարին խաղի մեջ եւ կարող ձեր ձեզ ավտո առնեք անպայման քաշեք լինքն է գտնվում բաժնում ձեր հեռախոսի վրա եւ գրեք նիկը երբ որ խաղը սկսում է քալ ընդ գրեք ովա ձեզ կանչել շարտակեք ձկովը դրա համար ձեզ փող կտա ժող ջան անպայման կնայեք երկրորդ մասը երբ որ ելնի շատ հետաք շիա ստացել մերսի դիտումը միատել եւ մերսի սաղ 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 լավ բաների համար ձեր հետ ոնց ու միշտ Հովանեսներ, իմիջալից այդ լայվխակի մասին է ասում սկզբում, 100,000 էլ, այդ պրամակոդի մասին է ասում տաք, շտա անպայման գրեք այդ պրամակոդը ժողջան, ձեզ շատ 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 ոգնած կլնեք, եթե հենց իմ պրամակոդը գրեք, #hovo